Բարև ձեզ, սիրելիներս, մենք ձեզ շարունակում ենք քննարկել Շրիմադ Բագավատամը և այս պահին ուսումնասիրում ենք մի գլուխ, որտեղ արիական կայսրության կայսրերից, վերջիններից մեկը, Աստվածամերժության դարաշրջանի նախաշեմին, հանդիպեց Աստվածամերժության դարաշրջանի մարմնավորմանը. Եվ հիմա մենք նայում ենք, թե ինչպես են նկարագրում արիացիները այդ դարաշրջանի սկիզբը. Մենք ձեզ հետ ամենասկզբից քննարկել ենք, որ այս ամեն ինչի սկիզբը սկսվեց նրանից, որ արիացիները իրենք համարում են, որ նյութական մեր մոլորակի վրա, համենայն դեպս, այսպես ասենք, որ մեր մոլորակի վրա կյանքը, կյանքի հոսքը ինքը գնում է 4 փուլերով, այսինքն 4 դարաշրջաններով, ոսկե, արծաթե, բրոնզե և երկաթե։ Երկաթե դարաշրջանը հենց կոչվում է Աստվածամերժության դարաշրջան, որտեղ Աստվածամերժությունը ինքը արտահայտվում է նրանով, որ այդ դարաշրջանում ծնվում են այն կենդանեակները, որոնք հակում ունեն անկախության, այսինքն որոնք իրենք չեն սիրում ենթարկվել իրենցից ավելի իմաստուն ազնվորություններին, այլ սիրում են անցնել սեփական փորձը, ինքնավստահ են, և եթե նույնիսկ պարտվում են այդ փորձերի մեջ, ապա մենք այսպես էլի տնական ասում ենք, որ կոտր չեն գնեն, բանը այդպիսի գաղափար են առաջ քաշում, որ լավ է, ինչ անենք, ես թեկուս և պարտվեցի, բայց դա իմ պարտությունն էր, և ես ասենք դրանում ոչ մեկին չեմ կարող մեղադրել, ես հենց դա էլ ուզում էի, որ ավել լավ է ես ինքս պարտվեմ և դասեր քաղեմ, քանց թե լսեմ ուրիշներին։ Մենք պետք է հասկանանք, որ այդպիսի հոգեբանությանը արիացիները իրենք այդքան էլ բարյացակամ չեն վերաբերվում, որովհետև իրենք սկզբունքորեն ունեն այսպիսի տեսակետ, որ ազնվորությունը ինքը իմաստություն կարող է հավաքել 2 ձևով. Առաջինը դա ուրեմն բան է, ասեք, առաջի ձևը դա սեփական փորձի վրա, երկրորդը դա ուսումնասիրելով ուրիշների փորձը, և արիացիները իրենք այսպիսի հետևություն են անում, ասում են ոչ այդքան խելացիները փորձ են հավաքում, այսինքն իմաստություն են հավաքում սեփական փորձի վրա, իսկ ուրեմն իմաստուն խելացի մարդիկ իրենք փորձ են հավաքում կամ իմաստություն են ձեռք բերում ուսումնասիրելով ուրիշների փորձը։ Հիմա սերդես, ուրեմն և այդպիսի ազնվորություններ են ծնվում, և որպեսի այդ դարաշրջանը գա, իրական կրոնական դաշտը պետք է վերացվի, որովհետև իրական կրոնական դաշտում սովորաբար ապրում են այնպիսի հզորության տեր ազնվորություններ, որ ոչ մեկ, ոչ մի աստվածամերժ չի կարող ծնվել կամ աստվածամերժության դարաշրջանը, այսինքն գերիշխանությունը չի կարող իրականանալ, եթե արիացիները իրենք հենց իմինը որպես պետություն շարունակում են ուրեմն գոյություն ունենալ։ Եվ այդ պատճառով Գերագույն Աստծո ազնվորությունը 5000 տարի առաջ անձամբ եկավ մեր մոլորակ, որպեսի իրականացնի իրական կրոնական դաշտի ոչնչացումը։ Կատարվեց դա ներքին ուժերի հաշվին, որովհետև արտաքին աշխարհում չկար այդպիսի ուժ, չկային այդպիսի զինվորներ, որոնք կարող էին հաղթել արիացիներին։ Կազմակերպվեց քաղաքացիական պատերազմ։ Այդ քաղաքացիական պատերազմում մահացան ահռելի քանակությամբ զինվորական դասակարգը, այսինքն ինքը իրեն ոչնչացրեց, և պարզ է, որ դրա հետևանքով արիացիների պաշտպանությունը շատ թուլացավ։ Շարունակվեց, սկսվեց և շարունակվեց հենց արիական քաղաքակրթության մեջ աստվածամերժերի ծնունդը։ Եվ մենք հիմա հենց այդ պահն ենք քննարկում, երբ որ Պարիքշիտ Մահարաջը ինքը հանդիպեց արդեն աստվածամերժության մարմնավորմանը, որը առաջի հերթին ինչ էր անում։ Ինքը այդ տեքստը ինչ ասեց, տեքստը ասեց, նա տեսավ կալին բանի,
մեկուսի վայրում, որը ջարդում էր ծուլի և կովի ոտքերը։ Մայր կովը, դե արդեն մայր հողը, այդ կովը ինքը մայր հողի մարնավորումն էր, և մենք քաչ հասկանում ենք, թե ընդհանրապես ինչ է նշանակում ջարդել մայր հողի ոտքերը։ Դա նշանակում է անխնա շահագործել իր ռեսուրսները։ Ինչ վերաբերվում է բանին, ցուլին, ապա մենք ձեզ հետ ամեն անգամ դա քննարկեցինք, հույսով եմ, որ այսօր արդեն ես կարիք չունեմ նորից կրկնելու, որ ցուլը, ասկամա ինքը թե բան չեմ կրկնի էլի, որ ցուլը ինքը իրենով մարմնավորում էր կրոնականության սկզբունքները։ Եվ մենք ձեզ հետ տեսանք, որ ուրեմն բանը, բարիքշիտը, հանդիպելով Կալին, ինքը արտասատեց, ուրեմն, այսպիսի տեքստ. Բանելի, հայտարարելով, որ հիմա կթռցնի Կալի, ուրեմն, գլուխը, որովհետև դա մահվան է արժանի, հետ նրանից հետո ինքը դիմեց, ուրեմն, ցուլին, ով ես դու, դու ցուլ ես սպիտակ լոտոսի պես, սպիտակ, թեկիս աստված, դու կորցրել ես երեք ոտքդ և այժմ քայլում ես միայն մեկի վրա, միգուցե դու կիս աստված ես ցլի տեսքով, որ մեզ ուրեմն բան է անում, ուզում է վշտացնի, Կուրու դինաստիայի թագավորների ձեռքերով հուսալիորեն պաշտպանված թագավորությունում առաջին անգամ եմ տեսնում քեզ վշտացած արցունքն աչքերիդ, մինչ այժմ երկրի վրա ոչ ոք արցունք չի թափել թագավորների անտարբերության պատճառով։ Ով Սուրափի որդի, դու այլևս վշտանալու պատճառ չունես, պետք չէ վախենալ այս ստոր շուդրայից, ով մայր կով, քանի դեռ ես ապրում եմ, իշխում ու խաղացնում եմ բոլոր չար մարդկանց, դու լացելու պատճառ չունես, քեզ մոտ ամեն ինչ լավ է լինելու։ Ով մաքրաբարո, թագավորը կորցնում է իր համբավը, նրա կյանքի տևողությունը կրճատվում է, և հաջորդ կյանքում լավ մարմին չի ստանում, եթե նրա թագավորության սահմաններում սրիկանները վախի մեջ են պահում կենդանի էակներին, անկասկած թագավորի առաջին պարտականությունն է թեթևացնել տարապյալի տարապանքը։ Հետևաբար ես պետք է սպանեմ մարդկանցից այս ամենաստորին, որի որոշ կենդանի էակների նկատմամբ, ուրիշ կենդանի էակների նկատմամբ նրա դաժանության համար։ Մհարաջ Պարիքշիտը նորից ու նորից դիմում էր ցուլին, հարցնելով նրան, ով Սուրափի որդի, ով կտրեց քո երեք ոտքերը։ Արքաների երկրում, ովքեր հնազանդ են տիրոջ գիրագույն անձնավորության, Կրիշնայի օրենքներին, չկա մեկը, ով այդքան դժբախտ լինի։ Ով ցուլ, դու անթերի և անբասիր կերպով ազնիվ ես, հետևաբար քեզ ամենայն բարիք եմ մաղթում։ Ասա ինձ, ով է քեզ այս վնասվածքները պատճառել, արատավորելով Պրիթայի որդիների բարի անունը։ Ով և որտեղ էլ տանջում է ամեղ կենդանիակներին, պետք է վախենա ինձանից։ Սանձելով անբարեխիղճ սրիկաններին, մարդը դրանով օգուտ է բերում բարեպաշտներին։ Ես ինքս կոչնչացնեմ ցանկացած լկտի կենդանի արարածի, ով հանցագործություն է գործում տանջելով ամեղներին, նույնիսկ եթե պարզվի, որ դա երկնային էակ է, զրահներով և հարուստ զարդերով։ Իշխող թագավորի բարձրագույն պարտականությունն է միշտ և ամեն ինչում պաշտպանել օրինապաշտներին և պատժել նրանց, ովքեր խախտում են Սուրբ գրությունների պատվիրանները սովորական ժամանակներում, երբ դա պայմանավորված չէ որևէ հատուկ կարիքով։ Եվ այսպես ուրեմն մենք ձեզ հետ լսեցինք արիացի կայսրի կարծիքը ընդհանրապես, թե ինչով պետք է զբաղված լինի կայսրը։ Ուրեմն երեկվա տեքստը, որտեղ մենք կանգնեցինք, չէ, ինքը իր մեջ պարունակում էր մոտավորապես 5 թեմա։
առաջի թեման վերաբերվում էր դրան, որ մարդը ինքը պետք է մտահոգ լինի իր բարի անվան շուրջ, այսինքն պետք է մտահոգ լինի ռեպուտացիայի շուրջ։ Տեսեք, ասեք, ես մշտապես զուգահեռներ եմ տանում, չէ՞, օրինակ, եթե ասեք մենք նայում ենք մեր ժամանակներում, ես երեկ այս թեման քննարկեցի, այսօր կշարունակեմ քննարկել, որ այո, տեսեք, ասեք, մեր ժամանակներում, օրինակ, ասեմ, դա պարզել, որ այդպիսի բաները սովորական մարդիկ չեն կազմակերպում, չէ՞, այդպիսի բաները կազմակերպում են ազգային անվտանգությունը, քաղաքական գործիչները, նրանք, այսինքն նրանք, ովքեր որ իշխանություն ունեն։ Մեր ժամանակներում բացարձակ ակնհայտ է ցանկացած գրագետ մարդու համար, որը ընդհանրապես, ասենք, գոնե մի քիչ գնահատելու ունակություն ունի, բացարձակ ակնհայտ է, որ մեր ժամանակներում այդ լիվել հանրային մարդ, դուրս գալ հանրության մեջ, ասենք, եթե նույնիսկ դու դուրս ես գալիս ամենա լավ բարի նպատակներով, ղեկավարելի դարձնելու համար քեզ, հա, ուրեմն անպայման այնպիսի մի բան է արվում քո շուրջ կեղտոտ, ինչով քեզ կարելի է շանտաժանել և դարձնել ղեկավարելի։ Եվ ամեն մի մարդ, ով ինքը քայլ է կատարում, ասենք, նույնիսկ եթե քայլ է կատարում օգտակար լինելու համար, պետք է պատրաստ լինի, որ այ իր հետ այդպես են վարվելու։ Հա, հիմա սիրելիներս, եւ եթե անձնավորությունը ինքը չի ենթարկվում, ուրեմն, ու այդտեղ չի ենթարկվելու շանս չունի, որովհետեւ ու ինչպես ես երեկ այդպես պիտի տնավարի ասեցի, բոլորս էլ հասկանում ենք, որ մեր ժամանակվա հնարավորությունները իրանք թույլ են տալի, որպեսզի մարդու գլխին, այսենց, այդպիսի բան չկա, հասկանում եք, որը հնարավոր չլինի, ուրեմն, սարքել։ Աստվածամերժերը մեր այսպես ասեմ, մեր դարաշրջանի մարդիկ իր հենց իրենք են իրենց մասին գրում են, նկարում են, չէ, եւ ասենք մենք տեսնում ենք, թե ինչքան տարածված է, երբ որ թողնեն ինձ իրենք, բայց օրինակի համար ասենք, ոստիկանները ինչ որ մեկին պատություն անելու համար հենց իրենք էլ մարդու գրպան են գցում թմրամիջոցներ, հա, կամ ասենք դրանից առաջ, եթե ուզում են ինչ որ մեկին պատություն անել, իր ծանոթներից մեկին բան են անում, այսպես այդ կոչվում, ռուսերեն դա կոչվում ավերբովկա, հա, ասենքան մարդու հետ զրուցում են, իրանցով են անում, այդ դարբոցիկը տալիս են, ասում են, դայ դու շուշուտ ես գնում գալիս այդ տուն, մտնում ես այդ տունը, սա ինչ-որ մի տեղ դնում ես, հետո մեզ ասում ես, թե դա որտեղ է դրված, հասկանում եք, հետո կամերաներով գալիս են, նկարում են, ցույց են տալիս, որ այս մարդու տնից մենք հանեցինք նարկոտիկ, մի հատ այսքան բան, հա, առաջ կարող ենք ասենք, արգումենտ կարող ենք ունենալ, որ այդ պակետը, որ այդտեղ դրված է, դուք չեք կարող այդտեղ գտնել իմ ձեռքերի հետքերը, որտեվ ես դա ձեռք չեմ տվել, ես դրանց ընդհանրապես տեղյակ չեմ։ Եվ սա առաջներում կարող էր ինչ-որ մի արգումենտ լիներ։ Հիմա, երբ որ մենք 100 տեղ այդ ապարատների վրա դնում ենք մեր էլեկտրոնային մատերի հետքերը, չէ՞, այդ մատերի հետքերը, այդ բազա դանդը, տվյալների բազայից հանել եւ ինչ որ միտեղ կպցնելը, դա ոչ մի դժվարություն իր մեջ չի պարունակում։ Եվ ամենատարօրինակը դա նա է, որ սովորական մարդը ինքը ոչ մի կերպ չի կարողանում անկալի եւ գնահատի, թե այս պահին ինչպիսի աշխարհում է ապրում, եւ երբ որ այդ կազմակերպած, գիտեք, ռուսերեն դա ասում են կոմանդա ֆաս, այդ որ կազմակերպված այդ ֆաս կոմանդան է եղել, որ շների ողմակը պիտի հարձակվի ինչ որ մեկի վրա, մարդիկ այսպես ենթարկվում են դրան, հավատում են դրան եւ անմիջապես իրենց գիտակցության մեջ սկսում են դիմացի մարդուն ուրեմն անկալել որպես սրիկայի։ Բայց իրականում սովորական մարդու համար մեր ժամանակներում ահավոր դժվար է անկալել ով է մաքուր, ով է կեղտոտ, ով է ինչ, ով է ինչի համար, հա։ Հիմա ասենք, այո, հիմիկվա տեխնոլոգիաները, իրանք
այդ ռեպուտացիայի հետ կապված հարցերում շատ բարդ է մարդու համար բարի անունը պահպանելը։ Չէ՞, եւ մենք ասենք մեր երկրում նույնիսկ ինչ որ այնպիսի, ну մեր երկրում չեն ապրում, բայց ինչ որ եզակի այնպիսի երևույթներ ունենք, որ ասենք ուղակի զարմանում ես, թե ինչպիսի քանակությամբ մարդիկ են հաճույք ստանում նրանից, որ նույնիսկ հաճույք են ստանում, հասկանում եք, այդքան արդարությունը չի հետարկրում։ Իրանք հաճույք են ստանում նրանից, որ պարզաբանեն, որ հայտնի մարդը ինքը այսպիսի, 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 այսպիսի տականք է։ Ինչու ենք մենք դրան, ուրեմն, հաճույք ստանում։ Որովհետև իրականում կա իհարկե ճշմարտության մի ուրիշ կողմը։ Դա այն է, որ մեր ժամանակներում, այո, սա հիմա աստվածամերժության դարաշրջանն է, եւ դա նշանակում է, որ փառքի, հաջողության, հարստության հասնում են ոչ բարեպաշտ ազնվորություններ։ Եվ իհարկե նրանք, ովքեր որ չեն կարողացել այդ նույն փորձը իրականացնել, բնական է, որ իրենք նախանձում են այդ հաջողություններին հասած մարդկանց եւ փորձում են իրենց վնաստալ։ Եվ երբ որ այդ չեն կարողանում ոչ մի կերպ վնաստալ, միակ բանը, որ իրենց մնում է, դա աջակցել նրանց, ովքեր որ իրանց վնաս են տալի։ Ինչպես ինտերնետում լայքով։ Հասկանում եք, կամ ինչ-որ մի հատ ագրեսիվ կոմենտով։ Բայց բոլոր դեպքերում, մենք հիմա ռեպուտացիայի մասին ենք խոսում, հա, բոլոր դեպքերում դա միևնույնն է, մնում է հասարակության համար, մնում է կարևոր թեմա։ Մարդու կյանքում դա շատ կարևոր թեմա է, թե ինչպես է իրան վերաբերվում հասարակություն։ Հասկանում եք, եւ հատկապես եթե հասարակությունը ինքը գտնվում է ցածր գոյավիճակների աստեցության տակ, ընդհանուր առմամբ, հա, ուրեմն ցանկացած մարդ, ինչ ես նորից եմ կրկնում, ինչքան էլ ինքը ուզում է լուսավոր նպատակներ ունենա, հենց ինքը այ պատկերավոր ասած, այ հիմա ուղղակի այսպես սխմեց կոճակը եւ դուրս եկավ YouTube, ինքը պիտի պատրաստ լինի ամեն տեսակի գրեհիկությունների, ամեն տեսակի ագրեսիայի, ամեն տեսակի չար պահվածքի։ Հասկանում եք։ Բայց ասենք արիական քաղաքակրթության ժամանակ, երբ որ ընդհանուր առմամբ հասարակությունը ինքը առաքինի է, առաքինի մարդիկ իրանք շատ կարևոր որակավորում ունեն։ Իրանք կարողանում են ուրիշ մարդկանց արժանիքները, ուրեմն ընդունել, ուրիշ մարդկանց ձեռքբերումները թույլ տալ, որպեսզի մարդը իր ձեռքբերումները կարողանա վայելել, հա, այլ ոչ թե նախանձել իրան։ Հիմա ինչու, որովհետև առաքինիները իրենք հասկանում են, որ ամեն տեսակի նույնիսկ արատավոր հաջողությունը ինքը կենթանեակին տրվում է, բան, ինչ որ բաների դիմաց, ինչ որ ճիքերի դիմաց, հա, հիմա։ Եվ ուրեմն տեքստում Պարիքշիտ Մահարաջը, այսինքն արիացի կայսրը, ինքը ասես նրա մասին, որ ազնվորությունը ինքը պետք է մտահոգ լինի նրա մասին, թե ինչ է իր մասին մտածում ժողովուրդը։ Իհարկե ժողովրդին կարելի է, մարդկանց կարելի է անել այնպես, որ իրենք մոլորվեն, որ իրենք ասենք ինչ-որ սխալ ուղությամբ գնան, անմեղներին մեղադրեն, խաչեն, մեղավորներին բաց թողնեն։ Այդ ամենը չի կարելի է հասնել ժամանակակից աշխարհում, այդտեղ ոչ մի խնդիր չկա։ Բայց նրանք, ովքեր որ դա անում են, իրանք պետք է հասկանան, որ իրանք հետագայում իրենց հաջորդ կյանքերում շատ խիստ, այսպես ասեմ, էլի, շատ խիստ, ուրեմն, ռեակցիաներ են կրելու։ Եվ այս ժամանակ, երբ որ իրենց հերթն է գալու այդ գործողությունների համար պատասխան տալու, հա, իրենք, ուրեմն, իրենց այդ իրականությունը, իրենց կյանքը բոլորովին դուր չի գալու։ Եվ դրա համար էր, որ արիացիները իրենք շատ մեծ ճիքեր էին գործադրում, որպեսզի իրենց քաղաքացիները ոչ թե հավատան, այլ հասկանան, որ կա անցյալ կյանք, կա հաջորդ կյանքը։
Դրա տրամաբանությունը, թե ինչպես կարելի է հասկանալ, ինչ արգումենտներ կան իօգուտ այդ տեսակետի, մենք ձեզ հետ քննարկել ենք Բագավադ Գիտայի սահմաններում։ Հաջորդ, ուրեմն, իսկ ինչ է պետք, մի հատ էլ սա քննարկենք, չէ՞։ Իսկ ինչ է պետք, որպեսզի ազնվորությունը ինքը ունենա բարի ռեպուտացիա։ Եթե մենք ասում ենք մարդկային հասարակություն, դա 4 խավերն են. Բանվոր գյուղացիական դասակարգը, արդյունաբերող առևտրականները, իշխանավորները եւ զինվորները եւ մտավորականները, հոգեոր դասը եւ գիտնականները։ Եվ այդտեղ պարզ է, որ եթե այն ազնվորությունները, որոնք իրենք ծնվում են հասարակության ամենա, բավականորեն ասած ամենածածր, ուրեմն բանում, շերտում, չէ՞, դա ազնվորություններ են, որոնք իրանց ճակատագիրը, հա, իրանց անցյալ կյանքերում հավաքված փորձը, հավաքված լավ ու վատ գործերի գումարը այդքան էլ բարենպաստ չի։ Չէ՞։ Այդ որ ինքը բարենպաստ չի, ուրեմն բարձր խավերը արիացիները իրենք դա են ասում, որ բարձր խավերում պետք է նստած լինեն միայն եւ միայն առաքինի անձնավորություններ։ Ինչու՞։ Որովհետեւ առաքինի անձնավորության հոգեբանության մեջ կա 3 շատ կարևոր գործոն։ Առաքինի անձնավորությունը ինքը միշտ հետաքրքրվում է ճշմարտությամբ։ Առաքինի ազնվորությունը միշտ ցկտում է լինել արդար։ Առաքինի ազնվորությունը բարի է։ Շարունակում եմ։ Առաքինի ազնվորությունը խոնար է, համեստ է, բռնությունից ազատ է, համբերատար է եւ սիրում է ապրել պարզ կյանքով։ Հա՞։ Եվ տեսեք, ասենք, չէ՞, այ արիացիների համակարգում այս 8-ը բանը ինքը ուղակի, ասած, ամեն մի անկախ նրա դիրքից ամեն մի արիացու մոտ արտահայտված էր։ Մի քիչ ավելի թույլ ցածրը, ցածր խավերում, անհամեմատ ավելի ցայտում, բարձր խավերում, այսինքն արիացիների քաղաքակրթության մեջ, հեսա չեմ օգնելու ասելուց, մենք սա պետք է հասկանանք, արիացիների քաղաքակրթության մեջ բարձր խավերում նստած էին միայն եւ միայն ամենաառաքինի ազնվորությունները։ Եվ դրա հաշվին էր, որ հասարակությունը երջանիկ էր։ Ինչու՞։ Որովհետեւ բարձր խավերում նստած էին այն մարդիկ, ովքեր հոգատար լինել գիտեն, որովհետեւ բարի են։ Եվ այստեղից է, որ ես վստահ ասում եմ, իրական հոգևոր դաշտը անհանդուրժող է, աղքատության եւ դժբախտության հանդեպ։ Իրական հոգևոր դաշտում հնարավոր չի գտնել աղքատ մարդ։ Եթե մարդը ինքը ճակատագրով ծնվել է աղքատ, ինքը անպայման հովանավոր ունի բարձր խավերի կողմից, որը իրեն այդ աղքատությունը լրացնում է։ Ինչու՞, որովհետև բարձր խավերի ներկայացուցիչները, որոնք սովորաբար շատ ավելի բարեկեցիկ են, իրանք բարի են։ Հասկանում եք, եւ ոչ մի հաճույք չեն ստանում ուրիշ կենդանիակներին նսեմացնելուց։ Եվ այդ ժամանակ, երբ որ բարձր խավերի ազդավորությունները մանավանդ կայսրը, մանավանդ արքան, հա, այն որ ինքը հոգատարությամբ է վերաբերվում ազգաբնակչության հետ, որի ղեկավարն է ինքը, չէ՞, ինքը ունենում է բարի համբավ։ Այդ բարի համբավը դա հապկացնում է մարդկանց, չէ՞, եւ իրանք, երբ որ իրան տեսնում են, կամ երբ որ նույնիսկ լսում են իր անունը, իրան սրտի չակրայից միայն դրական էներգիա է գնում դեպի այդ մարդը, այսինքն դեպի այդ մարդը գնում են միայն օրնակներ։ Եվ ինքը, այո, կարողանում է, ուրեմն, ծաղկել, բարգավաճել, երկար ապրել եւ հանգիստ ապրել, որովհետեւ ինքը վայելում է հասարակության վստահությունը։ Եվ ոչ մեկի մտքով անգամ չի անցնի իրան վնաս տալ։
հասկանում եք։ Հիմա երկրորդ հարցը, որը քննարկեց Փարիշից։ Առաջը դա էր, որ ազնվությունը ինքը պետք է մտահոգ լինի։ Ինքը պետք է հասկանա կարևորությունը, այն, որ ինքը պիտի այնպիսի առարկներ կատարի, որոնք երկարացնում են կյանքը։ Այսինքն կան առարկներ, որոնք եթե արքան ինքը նպաստում է, դա երկարացնում է արքայի կյանքը։ Կան այնպիսի առարկներ, որոնք եթե արքան ինքը, ուրեմն, բանը կատարում է կամ խրախուսում է, դրանք կրճատում են իր կյանքը։ Եվ օրինակ, որովհետև աստվածամերժության դարաշրջանում ոչ մեկ առաքելություն չունի, արիացիները իրենք այդպես են նկարագրում, որ հենց աստվածամերժության դարաշրջանում մարդիկ իրենք ապրում են շատ կարճ։ 100 տարի էս կողմ են կողմ։ Չէ՞, մենք տեսնում ենք, որ երբ որ աստվածամերժության դարաշրջանը ինքը սկսվեց, մարդկային կյանքի տևողությունը շատ կտրուկ ընկավ, շատ կտրուկ, հա՞։ Եվ ուրեմն, եւ այդ դրա համեմատ մենք հիմա ասկան 5000 տարի, այն որ նայում ենք պատմությունը 5000 տարի, համեմատած նրան, թե այնտեղ ինչքան էին ապրում, հատկապես այս միջնադարը, բանի որ արդեն, ну, մարդը ինքը շատ խոցելի դարձավ, ну, պատերազմները շատ էին, հա, օրինակ, երբ որ մենք նայում ենք, իրականում ասենք, այսպես չի 2000-3000 տարիների ընթացքում մարդկությունը ինքը մշտական պատերազմների մեջ է եղել, եւ ընդ որում, երբ որ սկսվեց աստվածամերժության դարաշրջանը, պատերազմները իրանք սկսեցին կրել ստոր բնույթ։ Այսինքն զինված մարդիկ իրաց թույլ են տալիս մտնել անզեն քաղաքացիների շրջապատ եւ սկսել կոտորել, բռնաբարել եւ թալանել։ Ոչ ոսկյա, ոչ արծաթե, ոչ բրոնզե դարաշրջաններում այդպիսի վայրագություններ տղամարդիկ երբեք չեն արել։ Հասկանում եք, նույնիսկ դեմոնները շատ հաճախ այդպիսի արարքներ չեն կատարել, հա։ Հիմա սիրելիներս, հաջորդը դա նաեր, որ մարդը, մարդուն պետք է մտահոգի, հա, որտեղ ինչ ասես Փարիշիտը, ինք ասես այ արքան, եթե ինքը էսպես է անում, ինքը ռեպուտացիա չունի, եթե ինքը էսպես է անում, ինքը կարճացնում է իր կյանքը, հիմա եթե ինքը էսպես, ասենք, չի կանգնացնում սրիկաներին, որոնք իրանք նեղացնում են ամեղներին, սա աստվածամերժության ամենակարևոր բնութագիրն է, թե ինչպիսի հիմքերի վրա է դրված հասարակությունը աստվածամերժության դարաշրջանում, անկախ նրանից, թե դա ինչպես է կոչվում։ Հասկանում եք, այդա այս դայդա է, որ, ну, իրակ մի քիչ կոշտ ասեցին, որտեղ սրիկան ինքը, ուրեմն, տարապանք է պատճառում ամեղների։ Այս խոսքերը իրականում Փարիշիտի համար կարևոր էին, եւ մեր համար պիտի կարևոր լինեն, միայն այն տեսանկյունից, որ Փարիշիտը հիմա խոսում է արիական կայսրության մասին, որտեղ ինքը աստվածամերժության մարմնավորմանը քթել է հենց արիական կայսրության, ուրեմն, բանում, արիական կայսրության տարածքում։ Ինչու եմ ես սա շեշտում, որովհետև երբ որ մենք խոսում ենք իրական հոգևոր դաշտի մասին, այդտեղ մենք կարող ենք ասել, որ եթե նույնիսկ ազնվությունը ինքը ծնվել է ցածր խավերում, եւ դա նշանակում է, որ հոգևոր տեսանկյունից ինքը դեռ այդքան մեծ փորձ չունի անցյալ կյանքերում, հա, իսկ դա նշանակում է, որ ոչ էլ շատ մեծ մաքրություն ունի, ոչ էլ շատ մեծ իմաստություն ունի, հասկանում եք, չէ՞, բայց միևնույն է, ինքը արդեն ամեղ կենդանի էակ է, որտեղ ապրում է
հոգևոր բարոյականության սկզբունքների հիմքի վրա։ Այն ազնվորությունները, որոնք իրենք կարողանում են ապրել այդ հիմքի վրա, դա նշանակում է, որ իրենք շատ բարձր մակարդակի մաքրություն ունեն իրենց ներսում, հա, եւ այդ մաքուր կյանքով ապրելը իրենց համար շատ կարևոր է։ Եվ երբ որ Պարիշիկ Մահարաջը ինքը ասում է ամեղներին, որտեղ տեսեք, օրինակ ասենք, մենք կարող ենք հիմա փորձ կատարել այդ ինչ որ Պարիշիկը ասեց արիական կայսրության համար տեղափոխել մեր մոտ, հա, եւ ասել, որ բան, ասենք, որ ասենք ճշմարտությունը ինքը կայանում է նրանում, որ այս սովորական ժողովուրդը ինքը ամեղ է, դրանք ովքեր դառնում են ուրեմն իշխանավորներ, դրանք սրիկաներ են, որոնք չեն պաշտպանում սովորական ժողովրդին, այսպես են անում, այնպես են։ Բայց իրականում այս դրույթը հնարավոր չի կիրառել մեր ժամանակների համար։ Ես վերադառնամ իմ իսկ գրքին եւ կարդամ ձեզ նորից, հա, մի լուպե, ասեմ, կարդամ ձեզ նորից սովորական մարդու, ուրեմն, որակների մասին։ Լոպե կներեք, մորացել էի նախորդ։ Ինչ է, ինչպիսի որակներ ունեին արիացի բանվոր գյուղացիական դասակարգը։ Բարձր խավերի երկրպագություն, այսինքն հարգանք բարձր խավերի հանդեպ, անթերի մակրասիրություն, երկերեսանեության բացակայություն, տիրոջը հավատարիմ լինելը, զոհագործությունների կատարումը առանց մանտրաների կրկնողության, գողության հանդեպ հակման բացակայությունը, ճշմարտացիությունը եւ կովերին եւ բրահ եւ սրբերին պաշտպանելու ձգտումը։ Հա, մենք տեսնում ենք, որ բանվոր գյուղացիական դասակարգը մեր ժամանակներում շատ դեպքերում այս որակներին չի տիրապետում։ Ինքը նախանձում է բարձր խավերի ներկայացուցիչներին, հա, շատ հաճախ փնթի են, օրինակ ես ասենք, նո, ինչ որ մի պահից բժիշկները ինձ խորհուրդ տվեցին, որպեսզի ես չտանդրաբերնեմ ոտքը եւ այսպես հաստի, որ այս րանց հետո ձեզ համար ավելի լավ է կամ միշտ ասենք տաքսիներով մանգալ, ծանրություն չի կարելի վերցնել, որտեղ մինչև դա ես շատ էի էլի չարաշահում իմ մարմինը, ես կարող էի շուկայից 40-ից 50 կիլոգր շալակած գայիտում, եւ ուրեմն, ուզում եմ ասեմ, որ եւ ասեմ, կամ ղեկի վրա եք նստում, մեկ ղեկը ես այն ժամանակ ես ուղեկը էի, ոնց որ մոլորակը լուսինը, բայց հետո իրադարձությունները այնպես ստացվեցին, որ իրոք մոտավորապես մի տարվա ընթացքում ես ռեալ նստեցի ղեկի վրա եւ միշտ իմ աշակերտներին պատմում եմ, մեքենան ասենք երբևիցե փչանում է, չէ, մի անգամ ուրեմն առաջին մեքենան էր, որը մի հատ աշակերտ ունեի, որը ինքը բավականին կայացած մարդ էր, եւ ինքը բանարեց, ասեց, մատը ջարջի, թե թույլ կտակ, ես այդ խնդիրը կլուծեմ, ճիշտ որ ասեմ, ես ասում եմ, այդպիսի ահռելի գումար են ժամանակ դեթից, հիմա էլ այնպես չէ, որ դից համար շատ լուրջ գումարներ էին, ու ես սկսեցի դիմադրել, ասում եմ, չէ, դա չի կարող լինել, միայն մի մեկ վերջում պայմանավորվեցինք այդպես, որ ինքը կօգնի ինձ մեքենան առնել, այն պայմանով, որ այն որ ինչպես որ ինքը ինձ աջակցում էր ամեն ամիս, ինքը այդ գումարը ինձ չի ուղարկի այնքան ժամանակ, մինչև մեքենայի գինը դուրս չգա։
Եվ ինքը ծիծաղաց իմ վրա, ասեց, ախր մատաջարդ չէ, ասեց, ձեր մեքենա է գինը, ընդհամենը իմ երկու ամսվա աշխատավարձն է, էլի, թողեք ես ձեզ օգնեմ, ինչ գլուխները ծավաստան, վերջնականում ես չհամաձայնվեցի եւ արեցինք այնպես, ինչպես ես էի ուզում։ Բայց երբ որ ես նստեցի ղեկի վրա, առաջի մեքենան էր, ինձ ինքը շատ էր դուր եկել, բայց ես ուրեմն դա կին եմ, այդքան փորձառություն չունեի, ամուսինս էլ ինքը երբեք ղեկի վրա չի եղել, մենք այդ գործում շատ միամիտ էինք։ Եվ պարզվեց, որ ես մի շատ մեծ սխալ էի արել, որովհետև ես մեքենայ էի գնել այնպիսի մարդուց, որի, այսինքն ինքը բավականի կայացած մարդ էր, անունը կապ չունի, ինքը կայացած մարդ էր, եւ ես չհասկացա, եւ այդ մեքենան քշում էր իր տղան, եւ ես չհասկացա, որ դա անմիջապես նշանակում է, որ դա, ոնց որ մենք դες բանով ասում ենք, չլված մեքենա է, էլի։ Եվ երբ որ սրան առա, հա, անկա այդ պատմության մեջ, որ ինչ-որ մի մասնագետից, մյուս մասնագետ, մեկը եսի մի ինչ բան, ու այդպես տարբեր իրավիճակների մեջ սկսեցի հայտնվել։ Այմա ես ձեզ պատմում եմ, ասեք, այդ կան երկու մասնագետ, օրինակ, էլի, իրանցից մեկը ինքը այսպիսինն էր, ուրեմն ինչ-որ խնդիր կար, ինչքան բան էի անում, այդ մատորի նշանը չէր վերանում, ինչ անում էինք, չէր վերանում, ու ծանոթներից մեկը, որը մեզ շատ մտերիմ է, ինքը մեր ընտանիքին անդամն է համարյա, թե ինքը բան արեց, ասեց, արջի, արի գնանք, ես բան ընկեր ունեմ, որի հետ մենք իրար հետ մի շենքում մեծացել ենք, էլի, մի բակի ընկերներ ենք, ամբողջ կյանքում իրար հետ ենք եղել, եւ իր տղան մեքենայի արտակարգ մասնագետ է, արի գնանք, թող ինքը այդ մեքենան մի հատ բանանի, էլի, մի հատ կարգի բերի։ Հա, ես այսպես ոգևորված դեմ, որ արդեն վստահություն կամ, արանքը մարդ կամ, Հայաստանում, մեր ժամանակներում ընդհանրապես դա շատ կարևոր է, հա, հանգիստ ասցի, լավ, շատ բարի, հեռախոսը վերցրեց, զանգարեցի, դերդասարտ ասեց, այո, գիտեմ, ինքը ինձ զանգել է, զգուշացրել է, խնդրեմ, եկեք, ինչով կարող եմ կոգնեմ, եւ այլն, եւ այլն։ Հիմա երկար բարակ ձեզ բան չանեմ, չծանրաբեռնեմ, ինքը բան արեց, առաջարկեց, որ բանա, ես պիտի մատորը մի հատ քանդեմ, առաջի հերթին իրան պրոստը մի հատ լավ, պետք է մեքենայի ես մասը մաքրել։ Հա, ասես դա իմ վարպետն այն սովորացրել, որ առաջի հերթին պետք է մի հատ մատորը մաքրել, մատորը քանդել, իրան մաքրել, դա շատ եմ հասկանում, ինչ է պետք, չէ, ասի լավ, քանդի։ Ուրեմն, ասեց, մի 4-5 օր հետո կգաք, մեքենան պատրաստ կլինի։ Ես 4-5 օր հետո գնում եմ, ուրեմն, տաքսիով երբ որ մտնում էի այդ տարածք, ինչ-որ մի հատ մեքենա էր դուրս գալիս, որը, պարզեր, որ շատ թանկարժեք մեքենա է, եւ բան էլ, այսպես կայացած տղամարդու մեքենա է։ Ուրեմն, տաքսին կանգնացրեցի, իջա, գնում եմ դեպի արդեն այդ բոքսը, որտեղ այդ երկու մասնագետները աշխատում են։ Եվ ես մոտենում եմ, իրանք ինձ չեն տեսնում, այսպես այնտեղ դուռը բաց է, իրանք այնտեղ նստած խոսում են, եւ ես լսում եմ ամեն ինչ, որ իրանք խոսում են, եւ կներեք, էլի, բայց իրանց լեզվով պիտի խոսամ։ Ասեց, այդ հարիֆին տեսար, ներվերս կերել արոպը, մեկ գալիս աստեղ ճոռոմ խոսում է, ես ինչ անում, ասում է, ես էլ լավ եմ անում, 6 ամիսը մեկ, ես ասում է, այս 3 ամիս հետո էլի գալու է, ինչ ու մի հատ անուն տվեց, ասեց, այս ինչը ծռել եմ 3 ամիս հետո խնդիր է տալու, ասում է, տնոր կիմանա, այնքան կգնա կգա, մի հատ իր մեքենայի գնով էլ փող կծախսի ստեղ, հետո նոր կիմանա ինչ անշանակում իմ հետ տենց խոսալ։ Ու այդ խոսքերի վրա ես ներս մտա, հասկացաք, չէ։ Հետո պարզվեց, որ ինքը այդ բանը, որ քանդում էր, ինքը ուրեմն այդտեղ ընդամենը քանդել է, լվացել է, հավաքել է, բայց ինձ ներկայացրեց այնպես, որ այս ինչ մասը ինքը փչացած էր, մի հատ ուրիշ մեքենայի մաս բերեց, ինձ ցույց տվեց, որ սա էս է, չգիտեմ ինչ այն է, ես մի քիչ այդպես հարցերում պրինցիպալ մարդ եմ, էլի, հետո ես պարզաբանեցի ամեն ինչը, հա, եւ ինձ այնպես ներկայացրեց, որ չգիտեմ ինչը փչացած էր, հիմա փողը պետք, որպեսզի այդիկը առնվի, ես իմի ինչ, ես այդ ամեն ինչը ճարեցի, տվեցի, որ ասում եմ, ես ինչ նստեց իմ վրա այդ վերանորոգումը,
Բայց պարզվեց, որ ինքը միայն մեքենայի մատուրը լվացել է, տվել ինձ։ Ամսա առաջին։ Երկրորդ փորձը, դա մի հատ էլեկտրիկ տղա էր։ Եվ ես ինչու խնդիր եղավ մեքենայի հետ, իմ ին էլեկտրականության հետ կապված, ինձ իրան խորհուրդ տվեցին, ես գնացի իր մոտ, գիտեք, երբ որ ես մտա այդ երիտասարդի բանը, այդ բանը, էլի մաստերսկոյ, որտեղ ինքը աշխատում է, չէ, ես ցնցված էի։ Ամեն մի կնոջ տունը այդպիսի մաքուր ու այդպիսի բան, մեսեք մեքենաներ սարքողները միշտ այդպես խառախշտի քիչոր կեղտոտ բան, չէ, բաներ են, դեմ ու այնպիսի բաների հետ գործ ունեն, որ այդտեղ մաքրություն պայլը մի քիչ բարդ է, չէ։ Այսպես ամեն ինչը մեխերի վրա, այսպես սիրուն կահված պատերից, այսինքն որտեղ մատը տեսպեսան էր, մի գրամ փոշի չէր կարող գտնել, ես շշմած էի մնացել։ Հետո ես նայում էի, թե ինքը ինչպես է աշխատում այդ մակրագոմունալի մակրասիրության մասին եմ խոսում։ Ասենք ցանկացած ինստրումենտ, որը ինքը վերցնում էր, օգտագործում էր, իր ձեռքի տակ մի հատ շոր կար, այդ շորով էլ ինստրումենտը մաքրում էր, կախում իր տեղը։ Ամիջապես, առանց ոչ, կախում էր իր տեղը։ Ու ես այդպես, այդպիսի բան ես հիմա միշտ հիմա էլ, իրանից ոչ իրանից առաջ, ոչ իրանից հետո, ես ասենք այդ մասնագետների մեջ այդպիսի, ուրեմն, երևույթ չեմ տեսել եւ երևի թե չեմ էլ տեսնի։ Հասկանում եք, բայց մեծամասամբ, չէ՞, կամ ասենք, օրինակի համար ասենք, գյուղացիական խավը, չէ՞, մեր ժամանակներում այդ ամենաբանը էլի ասենք, իրանք ինչ են անում։ Օրինակ, տեսեք սովետական միության ժամանակ, այն ժամանակ էլեկտրական կշերտներ չկար, չէ՞, եթե կհիշեք, այն բան կշերտներն էին ամաններով, չէ՞, իրանք ամեն տեսակի հնարքներ էին անում, որպեսի ամեն մարդուն առնվազն 200 գրամի, եթե քիչ էր առնում, էլի ամեն առնվազն 200 գրամի խաբեր, որ 200 գրամի ավել փող վերցներ։ Հասկանում եք, մեր ժամանակներում, ասենք, եթե ինչ-որ մի բանը այսպես փաթեթավորված է, դա միշտ նշանակում է, որ իրա վերևը լավ բաներն են դրած, եւ գին է դրվում այդ լավերի համեմատ, հա, եթե դու վերցնում ես, տանում ես տուն, տակը ինքը այն ամենացածր գլի ապրանքն է դրված։ Այսինքն չկա մաքրություն, չկա բան էլի անկեղծություն, ասենք, եւ դա փաստացի գողություն է, չէ՞։ Հասկանում եք, կամ օրինակ ասենք մարդիկ իրենք կարող են ինչ-որ տեղ աշխատեն, չէ, եւ այնտեղից այո, ինչ որ բաներ, որը իրանց պետք է թակուն հանեն, որպեսզի օգտագործեն իրենց անձնական բաների համար։ Հասկանում եք, այսինքն այ այն որակները, հա, դրամար մեր ժամանակներում, չէ, ասենք մարդիկ կան, որոնք իրենք առաջ են քաշում մի շատ հետաքրքիր դրույթ, չէ, որտեղ ասում են, ամեն ժողովուրդ ունի իրեն արժանի առաջնորդը։ Կա, չէ, այդպիսի գաղափար։ Եվ իմ իջալուց, եթե մենք այդ ամեն ինչին նայում ենք արիական գաղափարախոսության տեսանկյունից, մենք կարող ենք ասել, որ այդ ինչ-որ մի ճշմարտություն կա, էլի, այնքան էլ էտի սխալ ուսուտ չի։ Հասկանում եք, ուրեմն այ այսպիսի բաներն են, էլի, որ իրենք ինչ-որ կարևոր ֆակտորներ են, չէ, ինչ եմ ուզում ասեմ, էլի, որ երբ որ հիմա Պարիշիտ ասեց, պիտի պատժվի նա, ով ամեղներին է բանանում, նեղացնում, չէ, այդ ամեղի գաղափարը մեր ժամանակներում ինքը ուրիշ բան է նշանակում, արիացիների ժամանակ ուրիշ բան է նշանակել։ Արիացիների ժամանակ, երբ որ Պարիշիտն ասում է, դու հիմա ամեղին ես տարապանք պատճառում, եւ դրա համար պարտադիր պիտի պատժվես, հասկանում եք, չէ, իսկ օրինակ մեր ժամանակներում, չէ, նույն արիացիները իրենք գրում են այն ազնվորությունները, որոնք իրենք դառնում են արտաքինից թվացող անարդար պատժի, ուրեմն, բան, ենթակա, դա նշանակում է, ամիջապես նշանակում է, որ դա հոգի է, որը իր անցյալ կյանքում ինչ-որ մի մեղք է գործել կոնկրետ, այս այդ նույն
սֆերայում, էլի, ինչ որ մի մեղք է գործ է, որի համար պատասխան չի տվել, այսինքն խուսափել է պատասխանատվությունից, եւ այդ պատասխանատվությունը հիմա իրան պարտադրվել է այս կյանքում։ Հասկանում եք, դրա համար այդ բանը, չէ՞, այսինքն հարցը ինքը պետք է դրվի ոչ թե բանին, այստեղ մենք պետք է հասկանանք, որ ամեղ խոսքը ինքը հատուկ իմաստ ունի։ Հա, դրա համար ես միշտ ասում եմ, եթե դուք ուզում եք հասկանալ, թե ինչպիսի հասարակության հետ գործ ունեք, նայեք, թե այդ հասարակության մեջ ինչպիսի վիճակում են առաքինի մարդիկ։ Եվ ինչպիսի վիճակում են արատավորները։ Ու վсё, մի անգամից ամեն ինչը պարզ կդառնա։ Եվ հասկանում ենք, չէ՞, որ առաքինության ստանդարտները արիացիների մոտ այլ էին։ Հաջորդը, ինչը որ Պարիքշիտը ինքը խոսեց, հա, դա նա էր, որ հասարակության առաջնորդը ինքը պետք է անհանդուրժող լինի, եւ որ իր հասարակության մեջ կան ազնվորություններ, որոնք իրենք դաժան են վարվում ուրիշների հետ։ Դաժան վարվելը, դա չի նշանակում, էլի, որ բան ոչ մեկին չի կարելի պատժել, բայց պատիժը միշտ պետք է հավասար լինի գործած մեղքին։ Դա դառնում է դաժանություն, հա, երբ որ չափազանցության մեջ է ընկած։ Հա, հիմա ուրեմն սրանք էին այն կետերը, որի վրա իրանք ինքը ուշադրություն դարձրեց, հա։ Հիմա տեսեք, հասարակության մեջ, չէ, որպեսի ամեն ինչը ինքը ճիշտ դասավորվի, ամեն մի անհատ իրատեղում պետք է երեք սկզբունքի հետևի։ Եթե հասարակության մեջ ամեն մի անհատ ինքը հետևում է այդ սկզբունքին, այդ հասարակությունը լինում է, նույն նյութական աշխարհում, ինչքան որ դա հնարավոր է, իդեալական հասարակություն։ Ինչ պիտի արվի։ Արածներն իրենք ասում են, ազնվորությունը ինքը պետք է ուրախանա, եւ որ ինքը հանդիպում է իրանից ավելի բարձր մարդու, ավելի իմաստուն, ավելի հզոր, ավելի հարուստ, չգիտեմ, հա, ավելի բարձր մարդու։ Ինքը պետք է ուրախանա, որ իրեն ճակատագրով տրվել է հանդիպել այդպիսի մարդու։ Ազնվորությունը ինքը պետք է համագործակցի նրանց հետ, ով իրեն հավասար է իր տվյալներով, չէ՞։ Եվ ազնվորությունը պետք է հոգ տանի նրանց մասին, ով իրենից թույլ է։ Նա ով վարվում է այսպես, ստանում է Աստծո հատուկ պաշտպանություն։ Աստվածամերժության դարաշրջանում կենդանի ակները 80%-ով, հա, ուրեմն նախանձում են նրանցով իրանցից ավելի բարձր է, 90%-ով չեն լսում խորհուրդները նրանցով, ովքեր իրանցից ավելի իմաստ ունեն, հա, չեն համագործակցում միմյանց հետ, այլ մրցակցում են կամ թշնամանք են տածում իրար հանդեպ, և ուրեմն դաժան են վարվում և նսեմացնում են նրանց, ովքեր իրենցից թույլ են։ Այն որ ազդավորությունը ինքը էսպիսինն է, ինքը չի կարող վայելի Աստծո պաշտպանությունը, Աստծո հատուկ վերաբերմունքը, Աստծո ողորմածությունը, այո, այսինքն դա ո՞րն է։ Աստված ինքը անպայման, ինչ որ ձևերով, Սուրբ գրվածքի միջոցով, Սուրբ մարդու միջոցով, անպայման ինչ որ մի այդ երկու ձևերից մեկով կգա, եւ իր այդ
գրքերի մեջ գրած իմաստություններով, սրբի բերանից դուրս եկած խոսքերով, կսկսի մարդուն գիտելիք տալ, որ մարդը առաջի հերթին հասկանա, թե ինքը ինչու չի ստանում Աստծո պաշտպանությունը։ Իսկ մենք ձեզ քննարկեցինք, չէ՞, որովհետեղ ընդամենը մի հատ թեմա կա. Չես ստանում պաշտպանություն, որտեղ մաքուր չես։ Քանի դու մաքուր չես, դու երկու բանի ես արժանի՝ դասեր ստանալու կամ պատժվելու։ Ինքդ ընտրի այդ երկուսից որն ես ուզում։ Հասկանում եք, չէ՞։ Եվ ուրեմն այս ամեն ինչը ինքը շատ կարևոր բան է, չէ՞։ Հիմա տեսեք, ասենք, եթե արդեն մանրամասնում ենք, որտեղ այս ամեղների գաղափարն է գել հիմա քննարկում, որ ինքը ասես դու նաև որ ինքը ցավ է պատճառում ամեղների, նա արժանի է տառապանքի։ Հիմա տեսեք, մեզանից ավելի իմաստուն կենդանի ակները իրան գալիս են մեզ օգնելու։ Հա՞, երբ որ մենք խոսում ենք նրա մասին, որ ամեն մարդու կյանքում կան ուրեմն իրանից թույլերը, իրան հավասարները եւ իրանից ավելի իմաստունները, չէ՞, ուրեմն մարդկային հասարակությունը ինքը ումերից է բաղկացած, կա տղամարդ, կա կին, կան ծերեր, կանայք եւ երեխաներ եւ հիվանդներ, կան բրահմաններ, կշատրիներ, այսինքն հոգեվորակ մտավորականներ, հա, որտեղ մտնում է գիտնականները եւ հոգեվորականները, կա իշխանավոր բանը, զինվոր դասակարգը, կան արդյունաբերող բան, արտադրող առևտրականները, չէ, եւ կա սովորական բանվոր գյուղացիական դասակարգ։ Ամենտեղ ինչ-որ մեկը ինչ-որ մեկի համար ավակ է։ Եվ որ մենք վերցնում ենք հասարակական շերտերը, ուրեմն ինտելեկտուալները իրենք բոլորի համար ավակ են։ Հա՞, իշխանավորները ավակ են արդյունաբերող արտադրողների համար, սովորական ուրեմն բանվոր գյուղացիական դասակարգի համար, իրենց համար ավակ են մտավորականները, հա, եւ իտակ դալ է, ուրեմն արդյունաբերող արտադրողները իրենք ավակ են միայն բանվոր գյուղացիական դասակարգի համար, իրենց համար ավակ են իշխանավորները, զինվորները եւ մտավորականները, չէ՞։ Այհենց որ մենք տեսնում ենք, որ իրական, այդ այստեղ շատ կարևոր է, էլի, որ դա պետք է լինի իրական մտավորական, որը ինքը կատարում է իր ֆունկցիան եւ ունի համապատասխան մարդկային որակներ, առաքինի որակներ, չէ՞։ Երբ որ մենք խոսում ենք այդ դասակարգերի մասին, մենք հասկանանք, որ արիացիների ամեն ինչը ինքը թափանցված էր առաքինությամբ, ինչպես մեր ամեն ինչը թափանցված է թշնամանքով ու մրցակցությամբ։ Եվ այ դա երկու ուղակի այլմոլորակային տարբերություններ են, իրականություններ են, որոնք իրաց մեջ հոգեբանական տեսանկյունից ոչ մի ընդհանուր բան չունեն։ Եվ ես ամեն անգամ կրկնում եմ, որ հենց դա է պատճառը, որ չեն կարողանում ընդհանրապես հասկանալ, թե ով է արիացին, որտեղ մեզ թվում է, որ արիացին ինքը մեր նման է։ Իրանք մեր նման չեն եղել։ Մեր համար իրենք այլ մոլորակայիններ են։ Իրանք էլ մեզ համար։ Մենք էլ իրանց համար։ Հասկանում եք, չէ՞։ Եվ հիմա տեսեք, ուրեմն, երբ որ մենք վերցնում ենք տղամարդկին, ծերեր, երեխաներ, չէ՞, տղամարդու համար բոլորը իր համար փոքրեր են։ Մտավորականները իրենք իրենց համար բոլոր եւ խավերն են ավելի փոքր, հա, եւ բաները, ասենք, եւ մարդկային տեսակները, կանայք, ծերերը, հիվանդները եւ երեխաները, հա, իշխանավորները, զինվորները, սրանք, նրանք, են։ Հիմա, բայց որ դեպքում, երբ որ դրանք իրական մտավորականներ են,
ովքեր են իրական մտավորականները, հա, իրանք հատուկ որակների տեր պետք է լինեն, մտավորականների որակներն էին, նորից վերադառնամ այս գրքին, հա, մինոպե, վարկան կներեք, բրամբանի համար, այսինքն մտավորականների համար պարտադիր որակների ցանկը, բավարարվածություն, անհիշաչարություն, պարզամտություն, ողորմածություն, ճշմարտացիություն եւ բացարձակ հավատարմություն, ինք իրանք ասում էին աստծո գերագույն ազնվորությանը, մենք կարող ենք ասել բան գիտելիքին, հա, տեսեք, այսինքն այ ազնվորությունը, որպեսզի ինքը լինի հասարակության մտավորական բանը, առաջնորդը, չէ, այսինքն գաղափարախոսության առաջնորդը, ինքը իր ուրեմն գաղափարախոսության մեջ պետք է լինի բավարարված, պետք է լինի անհիշաչար։ Եթե որ ես բավարարված ազնվորություն եմ, ես ոչ մի ցանկություն չեմ ունենում տառապանք պատճառել ուրիշ կենդանիակներին, հա, որտեղ ես ինչի եմ տառապանք պատճառում, ես ունեմ մի ցանկություն, որը չեմ կարողանում բավարարել, եւ հասկանում եմ, որ կարող եմ բավարարել այդ ցանկությունը միայն տառապանքի շնորհիվ, եւ հանգիստ գնում եմ այդ տառապանքը պատճառում եմ, ու գնում եմ ինձ համար հանգստանալու, կատարելով իմ ցանկությունը։ Բավարարվածությունը դա միշտ նշանակում է, որ ես մի ազնվորություն եմ, որը ինքը տառապանք չի պատճառում ուրիշներին։ Հիմա ոչ հիշաչար, հա, տեսեք, ասենք ավակին, այնուամենայնիվ որ մենք խոսում ենք այդ մտավորականների որակների մասին, մենք իրականում մնացած դաշտերում էլ խոսում ենք նրա մասին, որ եթե մենք ինչ-որ մեկի համար ավակ ենք, այսինքն օրինակ այս որակները պետք են ծնողին երեխայի հանդեպ, հասկանում եք, պետք են տղամարդուն կնոջ հանդեպ, պետք են տղամարդուն եւ կնոջը ծերերի եւ հիվանդների հանդեպ, այսինքն բոլոր նրանց, ով իրանցից ցածր են, այստեղ երբ որ ասում են բրամաների որակները պիտի լինի սանանա, իրանք մտավորական բանն են, ղեկավարն են, դրա համար արիացիների քաղաքակրթությունը այլ կերպ կոչվում էր բրահմանիկական քաղաքակրթություն, այսինքն իշխողը իդեոլոգիան էր, հա, իրանք, այսինքն իրանք ինչ են ուզում ասեն, որ հասարակությունը ինքը պետք է ունենա անթերի եւ ճիշտ գաղափարախոսություն, եթե իր գաղափարախոսությունը սխալ է, չէ, օրինակ այ մենք հաճախ մեզ համեմատում ենք հրեաների հետ, հրեաները ինչ որ իրանց պատմության ինչ որ մի բանում, չէ, ինչ որ մի ժամանակ հայտնվեցին ստրուկների վիճակում, այդ Մայսեսը, Մովսեսը, երևի հայերեն, Մովսեսը ինչ արեց, որ հրեաներին տարավ, դուրս բերեց, տարավ անապատ, ինչ արեց, ինքը էլ ռեստարտ արեց, չէ, իրանք այնտեղից, չէ, դուրս եկան այլևս երբեք կարգախոսով,
այդ կարգախոսը, լուբոյ կարգախոսի տակը ինքնիշով մի հատ իդեալոգիա է դրած։ Եվ այդ իդեալոգիային համապատասխան պլանն է։ Հասկի մեր որ արասները իրենք ասում են, այ ամենակարևորը դա արժեքային համակարգն է։ Ինչ արժեքային համակարգի տակ ենք մենք ապրում։ Եվ իրենք միանգամից ասում են, տգետները այնպիսի արժեքային համակարգ են վերցնում, որը եւ իրանց հետ տարապանք պատճառում եւ մնացած բոլորին, կրկոտները այնպիսի գաղափարախոսություն են վերցնում, որը մարդկային հասարակության ինչ որ մի մասին վայրկները պատճառում, ինչ որ մի մասին տարապանքներ եւ դժեմություն, առաքինիները իրանք այնպիսի սկզբունքներ են, այնպիսի գաղափարախոսություն են վերցնում, որտեղ երջանիկ են բոլորը։ Եվ արածները հենց այդպիսին էին։ Հասկանում եք, այսինքն ու բաներ կա, որ մենք պիտի հասկանանք, էլի։ Օրինակ ասենք, այս վերջերս ես մի ազնվորության հետ էի զրուցում, որը ինքը շատ անկեղծ հայրենասեր է, շատ անկեղծ հայրենասեր է, հա՞։ Բայց ասենք, ու այսպես էլի անկեղծ ուզում էի, որ հայրենիքի համար իշու մենք շատ կարևոր մեծ բան անի, չգիտեմ ինչ, բայց երբ որ ասենք ինքը խոսում է ու դու հասկանում ես, էլի, որ ասենք այդ իր անկեղծության մեջ ինքը այնքան միամիտ բաներ ունի, այնքան ոչ հասուն պատկերացումներ ունի, թե ինչպես է կարելի ընդհանրապես ասենք կազմավորել բան, էլի, ճիշտ, այդ ճիշտ հասարակություն կազմավորել, որտեղ այդ հասարակությունը կարող է բանալ, չէ՞։ Դա չի, եթե ես ասում եմ, դա չի նշանակում, որ ես շատ խելոք եմ։ Ես շատ խելոք չեմ։ Ես ուղղակի ուսումնասիրել եմ շատ խելոքներին, որոնք իրենք կարողացել են արդյունք ստանալ։ Եվ այո, իհարկե, իրաց հետ շփվելով, բարձր է, որ խելոքությանս մակարդակը կոնե մի 5%-ով, չլի գոնե մի 5%-ով աճած կլինի, էլի։ Հա՞։ Բայց ես ներկայացնում եմ իմինը իրանց տես, իրանց մտածելակերպը, ինչու, որտեղ իրանք արդյունք են ունեցել։ Հասկանում եք, իրանք արդյունք են ունեցել։ Հիմա, այսինքն այ ազնվորությունը ինքը պետք է այս որակները ունենա, որպեսզի ինքը իրան թույլ տան, որ ինքը հասարակությանը արժեքային համակարգ բանալի, առաջարկի։ Հա՞։ Ինչու։ Որտեւ եթե ինքը գտնվում է տգիտության, այսինքն թշնամանքի եւ կրքերի ազդեցության տակ, եթե մենք իրան տալիս ենք, ինքը դա արդեն նշանակում է, չէ՞, որ ինքը ներսից չբավարարված մարդ է։ Եթե մենք իրան տալիս ենք իրավունք, որ ինքը գաղափարախոսություն մշակի, ինքը այնպիսի գաղափարախոսություն է մշակելու, որի հետևանքով հնարավորություն է ձեռք բերելու վրեժ խնդիր լինել նրանց, ով իրեն նեղացրել են, առաջինը, հա, երկրորդը, այդ վրեժ խնդրությունը իրականացնելու համար ինքը դիմելու է խորամանկության, հա, եւ դաժան արարքների։ Ինչի հիմքի վրա սատի, չէ՞, սատի հիմքի վրա։ Մենք ստացանք մի ազնվորություն, որ ինչ իրականում չի կարելի վստահել, որ ինքը գաղափարախոսություն առաջարկի, դրա համար ես միշտ ասում եմ, որ եթե ազնվորությունը ինքը առաքինի չի, ինչ ուզում է իր ձեռքի տակից դուրս գա, այս բոլոր որակները, որ մենք քննարկեցինք, վերջնականում որոշում է մի խոսքով՝ շովինիզմ։ Հասկանում եք, շովինիզմ, ազնական շովինիզմ, չգիտեմ, սերի շովինիզմ, ազգային շովինիզմ, գաղափարախոսության շովինիզմ, այս շովինիզմը ո՞րն է։ Ես բոլոր իրավունքները ունեմ, դու ոչ մի իրավունք չունես։ Հասկանում եք։ Ու դրա համար, այն որ մենք թույլ ենք տալի, որպեսզի այդպիսի որակավորում ունեցող ազնվորությունները մեզ առաջարկեն բան տեսլական, ազգային կամ պետական, չէ՞, իրանք ոչ մի լավ տեղ չեն կարողանալու։ Օրինակ ասենք, ենթադրենք, այ իշխանության մեջ կա մի ազնվորություն, որը, ու ենթադրենք, էլի, չգիտեմ, ի՞նչ ասեմ, ասենք ենթադրենք, ինքը բան է, երկրի ղեկավարն է, բայց վախկոտ է։ Ինքը ի՞նչ տեսլական է առաջ քաշելու։ Ի՞նչ տեսլական։ Չէ, իրականում ասենք ցանկացած իշխանավոր
ինքը պետք է լինի զգուշավոր, որպեսզի մարդկանց կյանքը, որտեղ ինքը մարդկանց կյանքի համար է պատասխանատու, չէ՞, որպեսզի մարդկանց կյանքը կամ պետության գոյությունը հարվածի տակ չդնի, բայց ոչ վախկոտ։ Իսկ եթե ինքը վախկոտ է, եւ դա ոչ մեկ չի ֆիքսել, ու ինքը եկել է եւ դարձել է, չգիտեմ ինչ, կամ ասենք օրինակ, ինքը, չգիտեմ, բան է, խաղամոլ է, եւ ինքը դարձել է իշխանավոր, ի՞նչ է անելու, ամբողջ օրը պիտի ձեզանից մեզանից տանի, որ ինչ-որ միտեղ խաղա, չէ՞, հասկանում եք, սա անխուսափելի բաներ են։ Եվ դրա համար մարդկային որակը, որը արիացիներ իրենք այդքան արժևորում էին, ինքը շատ կարևոր էր։ Եվ այս երեք սկզբունքը, որ ամեն մարդ իր տեղում պետք է հասկանա, ով է իր համար ավակը, ով հավասարը եւ ով փոքրը, եւ նա ով որ ավելի իմաստուն է, նրան լսի, որտեղ ուրիշի իմաստությունը մեզ սխալներից է պաշտպանում եւ ժամանակ է խնայում։ Այն ժամանակը, որը ես պիտի ծախսեմ, որպեսզի ինչ-որ մի հատ գաղափար առաջ քաշեմ, գնամ սխալվեմ, գլուխը սխփեմ պատերին, առնալվիկ լինեմ, հետ գամ, ասեմ, վայ, սի սխալ էր։ Չէ, գիտեք ոնց, ասենք եթե ինչ-որ միտեղ ասենք խոսքը գնում է իմ սեփական կյանքի մասին, սեփական կյանքիս մասին ես հենց դեռ կարող եմ այդպես մտածել, հենց որ ինձանից կախված դարձավ, ես սովորաբար ասում եմ, մի հատ տարական, ես այլևս բանել այսպես արկածախնդիր լուծումների իրավունք չունեմ։ Մայրը, ասենք կինը և ամարդը, իրենք նախատեսված են նրա համար, որպեսի պաշտպանեն և հոգտանեն երեխաների մասին։ Բնությունով դա այդպես է։ Մեր ժամանակներում, երբ որ մարդկանց հիմքը կիրքն է, մարդը ինքը կիրք կրքի հիմքի վրա շատ հաճախ հրաժարվում է իր պարտականություններից։ Տղամարդիկ այդ պարտականություններից հրաժարվում են 95%-ով ավելի հաճախ, քան կանայք։ Այսինքն, եթե մենք տեսնենք 10%-ային հարաբերությունը, որ տղամարդը ինքը լքեց կնոջը երեխայի հետ, եւ այլևս երբեք ոչ երեխայի մասին հոգ տարավ ոչ այդ կնոջ, չէ՞, ապա դա շատ մեծ տոկոս է։ Եթե մենք վերցնենք այն կանանց, որոնք իրենք իրանց երեխաներին հանձնեցին բաներ, մանկատներ, որպեսզի իրենք կարողանան իրենց կյանքը վայելեն, ապա մենք կարող ենք տեսնենք, որ այդ տոկոսը ինքը շատ քիչ է։ Շատ ավելի շատ են միայնակ մայրերը, այսինքն նրանք, ովքեր չեն հրաժարվում իրաց պատկանությունը կատարելուց, չէ՞։ Բայց բոլոր դեպքերում նրանք, ովքեր ասենք տղամարդիկ, ովքեր հոգ չեն տանում, հա, ասենք ինքը իր ազգա, ինչա, ինքը ինչի համար է գնում, զուգահեռական վայելքի հետևից, չէ՞, քո հետ սեքսը ինձ այլևս դուր չի գալիս, այլ նրա հետ դուր է գալիս, ամբողջ խոսակցությունը դա է, չէ՞, ճղճիմ խոսակցությունն էլի, դա դեմ, ինչ կարգի մարդ ենք, այդ կարգի էլ խոսակցություններ ենք վարում, չէ՞։ Ու ասենք, հա, գնաց, լավ, գնաց այդ իրա սեռական կարիքը բավարարելու, չէ՞, եւ առաջի բանը, որ ինքը անում է, ինքը վրա սկսում բռնում է, որ դեմ այդ սիրուհուն պիտի ռեստորան տանեմ, միրան պիտի բրիլիանտի մատանիներ նվիրեմ, եթե հոգինը չի, որ բանտեղ չդնեմ 5 տարի, 5 տարին մեկ մի հատ ծաղիկ էլ չնվիրեմ, չէ, այստեղ պիտի ծախս անեմ, բայց ծախսի համար փող պիտի պահեմ, ուրեմն այդ փողը հիմա չեմ կարա, չէ, եթե երեխայի համար ծախսեցի, բայց այստեղ ուրեմն գումարը պակասում է, եսի միջ, չէ, ու ասենք այդ իրազգական վայրկը բավարարելու համար ինքը հրաժարվում է հոգ տան, չէ, տեսեք ինքը այդպիսի մարդ է, անպատասխանատու, որը կարող է այդպես վարվի։ Հիմա կանայք էլ, երբ որ իրանք տանում են երեխաներ, հետո երբ որ մեծանում են, գալիս են բալիկս, հիշեց էլի, որ երեխա ուներ, բան, եւ երբ որ իրանք փորձում են արթարանալ, իրանք ինչ են ասում, ես հույս ունեի, որ կարողանամ երջանիկ լինեմ, ինչի հաշվին, որ ինչ-որ մեկին դժբախտացրեցի, ես հույս ունեի, որ պիտի այդ կնոջը վայելեմ, վայ, այդ ինչ հավես էր, ինչի հաշվին, նրա հաշվին, որ քո երեխային ինչ-որ մեկը փողոցում ասում է անտեր շուն,
Եվ հենց այդպես էլ իր այդ վարվում։ Հասկանում եք այդ անպատասխանատվությունը, չէ՞։ Ինքը չի կարող հիմք լինել երջանիկ հասարակության։ Այսինքն, ինչ որ մի պահի մենք այդ գաղափարի հետևից գնացինք, որ ազնվորությունը ինքը մի անգամ է ապրում, իրավունք ունի երջանիկ լինի, եւ ոչ մեկ, ոչ երեխան, ոչ ամուսինը, ոչ մայրը, ոչ հայրենիքը, ոչ մեկ ընդհանրապես արժանի չի, որ ես իմ կյանքը կամ իմ, չէ, ավելի վատ, իմ վայելքը զիջեմ որևիցե մեկի համար։ Եվ դա էլ չէ թույլ տալի մեր այս վերջի պատերազմի ժամանակ, որ ասենք այնտեղ երիտասարդ տղաները զոհվում էին, իսկ Երևանի ճանապարհների վրա այդ նույն երիտասարդները մեքենաների մեջ նարկոտիկների ազդեցության տակ, որտեղ ես կարծում եմ, որ միայն նարկոտիկների ազդեցության տակ կարելի է այսպեսի պահվածք ունենալ այդ պահին, այսպես մեքենաների մեջ երաշտությունը միջև եսին որտեղ բարձրացրած, հրհրալով, իրար անեկդոտներ պատմելով, ծիծաղելով, լպիրշ-լպիրշ փողոցներով մեքենայի էին քշում։ Հասկանում եք, այդ այդ մտածելակերպի արդյունքն էր, չէ՞։ Առաքելության դաշտը ինքը մի քիչ այլ կերպ է, որտեղ ես միշտ ասում եմ, կա ազատություն, կա սխալ բան, սխալ ավանդույթ, ճիշտ ավանդույթ։ Ազատության են ձգտում նրանք, ում տալիս են սխալ ավանդույթներ, որտեղ սխալ ավանդույթը ինքը կենդանիակից, ինքը մի սկզբունք ունի, կենդանիակից պահանջում է պարտականության կատարում և չի հետաքրքրվում այդ կենդանիակը երջանիկ է թե չէ, այսինքն ինքը չի ապահովում կենդանիակի երջանկությունը, բայց պարտականության կատարումը պահանջում է։ Արիացիները իրանք 180 աստիճան ուրիշ մոտեցում ունեին, ինչի՞, որտեղ իրանք առաքինի էին, իրանք ասում էին, առաջի հերթին դու պիտի ապահովես մարդու երջանկությունը, որ հետո իրանից սպասես, որ ինքը պիտի պարտականություն կատարի։ Դեսեք, սանուձոր տարբեր բաներ են, չէ՞։ Եվ դա մտավորականների խավի պատասխանատվությունն է։ Եվ իհարկե այդտեղ կարելի է թույլ տալ, որ բարձանան այն ազնվորությունները, որ ունեն այն որակները, որ մենք այստեղ թվարկեցինք։ Տեսիք, իշտան ինքը Բագավադգիտայում դեռ կավելացնի, որ բան, ումենիա պրաշյած, հա, ծերպելիվոսց, էս են, այն ինչ-որ հարիր է մտավորականի։ Որտե ինչի, որտե ինքը գաղափարախոսություն պիտի իջացնի։ Եվ արիացիները իրենք ասում են, այդի իրենք պետք է լինեն ամենավերև։ Երբ որ սիտուացիան դառնում է այնպես, որ իշխանավորը ինքը կարող է մտավորականին թելադրել, թե ինչպիսի գաղափարախոսություն պիտի լինի, մենք արդեն պիտի հասկանանք, վսյո, հասարակության մեջ ավելացավ կրքի կոմպոնենտը։ Որտեղ նույնիսկ ամենալավ դեպքում, ասենք, եթե դա արիական քաղաքակրթությունն է, չէ՞, ամենաառաքինիները դրանք մտավորականներն են։ Իսկ արիացիները իրենք համարում էին, որ առաքինության տեսանկյունից նա, որ ավելի ցածր է, իրավունք չունի ղեկավարի ավելի մաքուրի պահվածք։ Այո, որ դա տեղի է ունենում, նարկաման, այլասերված շեղումներ ունեցող ազնվորությունը ինքը դառնում է իշխանավոր, օրինակի համար էլի, իսկ, այսինքն կարևոր մարդ, իսկ բարոյական, մաքուր, չգիտեմ, բան էսեն է, դառնում է սպիտակ ագրավ, որի առաջ այդ արատավոր իշխանավորները փակում են բոլոր դռները, ինչու համար, որպեսի մարդիկ իրենք հասկանան, որ միակ գինը, որ իրանք պետք է վճարեն բարեկեցության դիմաց, դա արատավորությունն է։ Հասկանում եք, սիրելիներս, այմա այս այսպիսի բաների մասին էր խոսում Պարիքշիտը ցլի հետ, որ այսինքն մենք ձեզ հետ քննարկեցինք, թե ինչն է սխալ, ինչն է բերում վատ հասարակության, և ես այս խոսակցությունը սկսեցի այն կետից, որ Պարիքշիտը ասեց, նա ով որ ամեղներին, հա, և ամեղները դրանք այն առաքինի ազնվորություններն են, որոնք իրեն զբաղեցրած տեղի համապատասխան ճիշտ որակներ ունեն և պատշաճ կերպով են
կատարում իրենց հասարակական պարտականությունները, իրանց տառապանք պատճառելը, դա մեծ մեղք է։ Եվ այ կատարվում է այն ամեն ինչ, որ Պարիկշիտը ասեց։ Ռեպուտացիան է փչանում, հա, այսինքն, երբ որ մենք ասում ենք ռեպուտացիան է փչանում, դա հաջորդ կյանքին էլ է վերաբերվում, որտեղ հաջորդ կյանքում կոպիտ ասած դու ծնվում ես որպես որդ, որի վրա ոչ մեկ նույնիսկ չի թքում այդ ռեպուտացիայի տեսանկյունից։ Հասկանում եք, հիմա եւ ասենք, այ դա է տեղի ունենում, չէ՞, հիմա, եթե ազնվորությունը ինքը բան է, ասեք, պատշաճկեպով վերաբերվում է իրան հավասարներին, չէ՞, հոգետանում իրանից փոքրերի մասին, ինքը անմեղ է, այսինքն կաստվի համապատասխանությունը անմեղության սիմպտոմ է, հա, օրինակ, եթե ինչ-որ մեկը ինքը մտավորական է, ինքը պարտավոր է, ինքը պարտավոր է, դա իր պարտականությունն է աստու կողմից իրան տված, որպեսզի ինքը քննարկի հասարակը, եթե գոնե իշխանություն չունի, որպեսզի ուղակի մանտա հրամցնի, ապա գոնե քննարկի գաղափարախոսություն, գաղափարախոսություն, գիտատեխնիկական զարգացում, հոգևոր աճ, այս երեք բանը դա մտավորականների պարտականությունն է։ Եվ երբ որ ազնվորությունը ինքը կատարում է իր պարտականությունները, ինքը ամեղ է։ Եվ որ ինքը այդտեղ սրիկայություններ է անում, մեկը գիտական բաներ, հայտնագործություններ է անում, այն մյուսը ձեռքից խլում է, սրան վարի են տալի, տանում են, թունավորում են, սպանում են, ես են անում, են անում, արժե զրկում են, փալաս սարկում, որտեղ մեջք չունի, չգիտեմ ինչ, և ուրիշի վաստակը ներկայացնում են որպես իրանց և համարվում են մտավորականներ, այդպիսի հասարակությունը ինքը դատապարտված է պարտությունների։ Հասկանում եք, դատապարտված է, որտեղ իրեն իրա ամենակարևոր շոքի քարշը ինքը սրիկա է։ Հիմա նույնն է իշխանավորները, նույնն է մյուսը, նույնն է մյուսը, կապ չունի, սկզբունքը ինքը մնում է նույնը։ Հաջորդը դա այդ երեք կետերն է, ավակների հանդեպ վերաբերմունքը, հավասարների, հա, երբ որ ազնվորությունը ինքը հարգում է ավելի իմաստուններին, այլ ոչ թե նախանձում, երբ որ ինքը համագործակցում է իրեն հավասարների հետ, եւ երբ որ ինքը հոգ է տանում փոքրերին, իրանից թույլերին, ինքը ամեղ է, եւ իրան չի կարելի նեղացնել, իրան նեղաց, իր այդպիսի մարդկանց նեղացնելը միշտ նշանակում է, որ մենք մեր վրա աստծո զայրույթն ենք հավաքում, հասկանում եք, եւ երբ որ մենք նայում ենք եւ տեսնում ենք, որ ինչ որ միտեղ ասես մշտական տառապանք է գալիս, դա նշանակում է, որ այս բոլոր կետերը, որը մենք ձեզ հետ քննարկեցինք, այդ բոլոր կետերում թերություններ կան։ Որն է գլխավոր թերությունը? Ամեղներ են նեղացվում, որովհետև Գերագույն Աստծո ազնվորությունը Բագավադ գիտայում ինքը հայտարարում է. Ես պաշտպանում եմ ամեղներին ու պատժում չարամիտներին։ Հիմա ազնվորությունը ինքը պիտի չարամտություն անի, չէ՞, մենք պիտի հասկանանք, էլի, որ այդ ամեղին ինքը նեղացնելու ակտը պիտի տեղի ունենա, որ Գերագույն Աստծո ազնվորությունը համարի, որ դու պատժի արժանի ես։ Այսինքն կենդանի ակտերի այդ գործելու ազատությունը, երբեք, երբեք Գերագույն Աստծո ազնվորությունը ոչ դիտական, ոչ հոգևոր աշխարհներում չի խոչընդոտում նրան, որպեսզի կենդանիակը իրականացնի այն ազատությունը, որը ինքն է տվել կենդանիակին։ Մարդիկ են սահմանափակում իրար ազատությունները, Աստված այդտեղ կապ չունի, հա, բայց այ երբ որ կա ամեղ ազնվորություն եւ մենք փոխարեն հասկանանք, որ այդ ամեղ ազնվորությունը ուրեմն պիտի ուրասպա հարգենք, պատվենք, դնենք գլխներիս, իրան դրա փոխարեն իրան նեղացնում ենք, չէ, այ դա այդ է, որ Գերագույն Աստծո ազնվորությունը ինքը սկսում է պատժել։
Հասկանում եք, սկսում է պատժել, հիմա, տեսեք մեր ժամանակներում, մի հատ ուրիշ երևույթ էլ կա, որ ցանկացած պատիժ, ստանավարի ասեմ, էլի կներեք, կարելի է ցրել ուրիշի վրա. Դա չի նշանակում, որ մենք լիովին պրծանք պատժից, բայց ինչ-որ մի ժամանակ, հա, ձերք ենք բերում։ Եթե ես խոսամ մարդու մասին, կասեմ այն մարդը, որ տենց է անում, մյուս կյանքում դրա համար խիստ պատասխան է տալիս։ Եթե դուք էզոտերիկայի դաշտ մտնեք, ապա դուք կտեղ կտեսնեք, որ շատ տեխնոլոգիաներ կան, որտեղ ասենք հեքիմները, հատկապես նրանք, ովքեր բուժումներով են զբաղվում, չէ, նրանք, ովքեր այսպես կոչված գրեր են քանդում, կամ չգիտեմ ինչ, իրանց մեջ ահավոր մեծ քանակությամբ մարդիկ կան, որոնք իրանք չեն կարող չեզոքացնել այդ բացասական էներգիան, ինչ են անում իրանք։ Իրանք ուրեմն որոշակի զակրիդանիա, որոշակի բաներ ասելով, չէ, մի մարդուց վերցնում են, օրինակ հիվանդությունը մարդուց վերցնում են, կենթանուն են տալի, եւ կենթանին ինքը շատ արագ սատկում է, իրաց թվում է, որ իրանք լավ բան արեցին, բայց իրանք չեն հասկանում, որ իրանք հետո պատասխան են տալու, այդ ինչ կա, որ կենթանու գլուխ են կերել այդպես, դրա համար պատասխան են տալու, ու դա ռեակցիա է, որը կախվում է այն տարածքի մեջ, որտեղ այդ գործերը արվում են։ Հասկանում եք, երբ որ մենք չգիտենք, թե որ գործերն են, որ շունչ են տալի տարածքին, եւ որ գործերն են, որոնք իրենք մեղք են կուտակում տարածքում, չէ՞, ոնց որ ասենք, տեսեք, մի կողմից մենք կարող ենք ասենք, վաու, բան, այսինչ մեղք էին, բան, անգլոսաքսերը, իսպանացիները, պորտուգալացիները եւ ֆրանսիացիները եկան եւ մի ամբողջ կարմիր բան ռասա ոչնչացրեցին։ Մի չէ, եվ կարող ենք գենոցիդ են արել, դրամայել, երբ որ Միացյալ Նահանգները իրանք ասեցին բան հայկական գենոցիդը, էլ դողան ինքը դուրս եկավ, ասեց հենց վաղը ազգային ժողովով կընդունեմ, որ դուք էլ կարմրամորթերին եք գենող գենոցիդ արել, եւ այդ գենոցիդը ինքը աղել է շատ, շատ ավելի մեծ մասշտաբների, քան ընդամենը 1.5 միլիոն հայը, դուք մի ամբողջ ռասա եք վերացրել, հասարակ։ Բայց երբ որ մենք նայում ենք այդ տարածքների պատմությանը, որտեղ մենք տեսնում ենք, որ 90% այդտեղի քաղաքակրթությունները իրենք մարդկային զոհագործություններ են արել, մանավանդ երեխաների, այդտեղ տեսակետը մի քիչ փոխվում է, էլի, որտեղ չի կարող պատահի, որ այդ գործոնը շատ կարևոր դեր չկատարեր այն որոշման մեջ, որ թույլ է տրվել, որ կարմիր ռասան ինքը վերանա։ Հասկանում են։ Այդ ամենը դից միանշանակ չի, էլի, բայց կա մի հատ գլխավոր սկզբում։ Գերագույն աստվածաշնորհությունը ինքը հայտարարություն է անում։ Ես ամեղներին, ամեղների համար վերջում արյուն եմ թափում։ Եվ անպայման պատժում։ Հա, ուրեմն ո՞ն է գլխավոր խնդիրը։ Գլխավոր խնդիրը այն է, որ մենք կարողանանք ճիշտ գնահատենք, թե ով է ամեղը։ Իհարկե դրա համար պետք է լինեն հատուկ մարդիկ, հա, հատուկ մաքրության տեր մարդիկ, ճշմարտության հիմքի վրա հենված մարդիկ, որոնք իրենք աշահ խնդիր են, կամ եթե դաժե շահագրգռված են, շահագրգռված են առաքինության մեջ, ինչ որտեղ առաքինության մեջ կա ճշմարտություն, կա արդարություն, կա բարիություն եւ ամենակարևորը աստծո պաշտպանություն։ Մենք մեր խոսակցությունները վարում ենք հենց այդ թեմայի շուրջ։ Այսինքն այն մնացած այս ամեն ինչը, որ մի կողմ դնենք, ես հոգևոր մարդ եմ եւ ինձ համար իհարկե այդ գործոնը ինքը ամենակարևորն է։ Ես կարծում եմ, որ եթե Աստված կա, այ Աստվածը մեջերի համար, այսպես եմ ասում, եթե Աստված կա, ուրեմն մեզ հիմա
միայն իրա ողորմածությունը կարող է փրկել։ Կարող է փրկել վերջնական, էլի, որպես ազգ, ոչ թե որպես տարածք։ Տարածքը ինքը կարող է պահպանվել։ Բայց չէ՞ որ ասենք, տարածքը պահպանելուց հետո, այսինքն պետությունը պահպանելուց հետո, կա մի հատ ուրիշ հարց, չէ՞։ Ո՞վ է այս պետությունում ապրելու։ Մենք, թե ուրիշները։ Եվ այս հարցն էլ է, չէ՞, ինքը մեր առաջ իրականում ծանրացած։ Եվ եթե մենք հաշվի ենք առնում խնդիրները, որոնց առաջ կանգնած ենք, ես կարծում եմ, որ այո։ Իսկ եթե հանկարծ իրոք Աստված կա, հասկանում եք, չէ՞, որ իրա գործոն ամենակարևորն է։ Եվ սա անպայման նշանակում է, որ պիտի լինեն մարդիկ, և ես դրա համար եմ պայքարում, պիտի լինեն մարդիկ, որոնք իրենց ապրելակերպով կհրավիրեն մեր երկիր Գերագույն Աստծո անձնավորության ողորմած վերաբերմունքը։ Եվ մենք ձեզ հետ քննարկում ենք ամեն Աստծո օր։ Քննարկում ենք, թե որոնք են այդ մարդիկ, որոնց Աստված մեծ հաճույքով պաշտպանում է։ Եվ այսօր այսքանը։